worse, literally standing in an ancient. Բնապահպան Ջո Բուչին աշխատում է ամերիկյան աղ արդյունաբերող Rock-Salt ընկերությունում։ Նրա խոսքերով աղի այս ծովը ունի շուրջ 400 միլիոն տարվա պատմություն։ Այստեղ քարաղի արդյունահանումը կատարվում է գերժամանակակից սարքավորումների միջոցով, որի համար հանքափորները հատուկ վերելակով իջնում են 400 մետր խորության վրա գտնվող ստորգետնյա աշխարհ։ Արդյունահանված աղը հիմնականում օգտագործվում է ապակու, կաշվի, ներկերի արտադրության, մետաղաձուլման, քիմիական արդյունաբերության, բժշկության, գյուղատնտեսության մեջ և կենցաղում։ Աղի արդյունաբերությունը ամբողջ աշխարհում տարեկան 2% աճ է գրանցում.